Բարդալ, սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 20-նյութերի արտադրության ոլորտում առաջատար։ Բարդալ յուղեր, հարցրեք լավագույն ավտոյուղման կետերում։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն։ Limitos Off-Road տուրիստական ընկերությունն առաջարկում է Off-Road արշավներ Հայաստանում, Արցախում և Վրաստանում։ Ընկերությունը տրամադրում է գերհագեցած մասնագիտացված տրանսպորտային միջոցներ, փորձառու վարորդներ, ապահովում է հուսալիություն, հարմարավետություն և անվտանգություն։ Ճանապարհորդները կարող են վարձակալել Off-Road արշավի համար անհրաժեշտ սարքավորումներով հագեցած ավտոմեքենաներ։ Կազմակերպությունն առաջարկում է առանց վարորդի գիշերակացի, պիկնիկի և ձկնորսության համար նախատեսված մեքենաներ։ Սեփական կովիկի անարած կաթից, քաղցր յոգուրտներ արզնի կաթից, թարմ, համեղ, առողջարար, մեծերի և փոքրերի համար, կատնային յոգուրտներ արզնի, քո առողջ ընտրությունը։ Եթե ուզում եք վերազինել ձեր ամենագնացը, ապա այցելեք Off-Road Center Armenia։ Մենք հանդիսանում ենք Reef, Runva, Off-Road Rims, Jupol Raptor ֆիրմաների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Մեզ մոտ գործում է պատվերների ընդունման և ապառիկով գնումների ճկուն համակարգ, ինչպես նաև մեզ մոտ կգտնեք ուժային բամպերների լայն տեսականի, որոնց տեղադրումը և թյունինգապատումը կարող եք վստահել Tork ավտոսպասարկման պրոֆեսիոնալ մասնագետներին։ Մի խոսքով, թյունինգային պահեստամասերից մինչև թյունինգապատում, անհաղթահարելի բարձունքները հաղթահարենք միասին։ Ուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենիան ներկայացնում է իր Քեշուա և Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե, Խորենացի 112։ Արդեն երկար տարիներ է, ինչ Տավուշի մարզը տարվա մեջ գոնե մեկ անգամ ականատես է լինում մեծամասշտաբ խելահեղ իրադարձության։ Ամեն տարի մոտիկ տարածաշրջաններից այստեղ են շտապում օֆրոդի մոլի սիրահարներ ու երկրպագուներ, ներկա գտնվելու կամ մասնակից լինելու այդ իրադարձությանը։ Կարծում եմ արդեն կռահեցիք, թե ինչի մասին է խոսքը։ Դեռ 2012 թվականից Իջևան քաղաքի մոտակայքում անցկացվում են Jeep Trophy Sprint մրցությունները։ Ավտոդրայվ հաղորդաշարը միակն է, որը բացառիկ իրավունքներ ունի լուսաբանելու այս իրադարձությունը։ Աղստև գետի վրա կառուցված արհեստական լճակի տարածքը տարեվերջին դառնում է մրցադաշտ Վրաստանից, Ռուսաստանից, Իրանից այստեղ ժամանած ջիփերների համար։ Նրանք մեծ ուրախությամբ են գալիս այստեղ, որովհետև այստեղ անհավանական մրցակցային և ընկերական մթնոլորտ է տիրում։ Ամեն մրցություն չէ, որ ապահովում է նրանց այդպիսի զգացողություններ։ Այս մասին և ոչ միայն կպատմի 4x4 օֆրոդ ակումբի նախագահ Արտաշես Ստեփանյանը։ Ուրեմն այն ժամանակ ես ունեի ամերիկյան Jeep Wrangler մակնիշի ավտոմեքենա և բոլորս գիտենք, որ այդ մեքենայից շատ քիչ էր Հայաստանում և կային կոնկրետ մասնագետներ, ում մոտ որ պետք էր սպասարկել այդ մեքենաները։ Մեքենան հերթական անգամ սպասարկման էր գնացել մասնագետի մոտ, Jeep-ի վարպետի այսպես ասված։ Մեքենան վարպետի մոտ էր, ես տանը հեռուստացույցով, այդ ժամանակ այդ կաբելային հեռուստատեսությունները համեմատաբար նոր էին, տեսա ամերիկյան Moab-ը, շատ հայտնի է այդ Moab-ի անապատում, որ ջիպերի միջոցառում է ամեն տարի տեղի ունենում, որտեղ շուրջ 5000 մեքենա է հավաքվում։ Մոտս միտք առաջացավ, ինչի չփորձել Հայաստանում էլ դա կազմակերպել, առանց վարանելու անմիջապես կանչեցի տաքսի եւ գնացի վարպետի մոտ, որը արդեն դարձավ ակումբի համահիմնադիր, մեր Ստեփանյան Բորիսը, գնացի վարպետի մոտ, ուղղակի հարց տվեցի, ասեցի քանի մարդ ես ճանաչում, որ Wrangler ունի, ու հաշվեցինք մի քանի հոգու, ում կարելի էր զանգել ասեցի, որ միտք է հղացել Հայաստանում ստեղծել օֆրոուդ ակումբ, որը աշխարհում նոր թափ էր ստացել, տարածում էր գտնում։ Վերցրեցինք կոնտակտները, ամենքս ինչ-որ մեկին ճանաչում էինք, զանգահարեցինք մեքենաների տերերին, ում ճանաչում էինք և առաջարկեցինք հանդիպել։ Առաջին հանդիպումը նշանակեցինք հաջորդ օրը Էրեբունու թանգարանի մոտ։ Հավաքվեցինք, որոշեցինք, որ մեր առաջին երթը կլինի հաջորդ շաբաթ Արալեռան ստորոտին և բարձրացանք Արալեռ, դա մեր առաջին
երթներ, այսպես ասված, ու հետաքրքիրն այն է, որ այն բոլոր մարդիկ, ովքեր առաջին երթին մեզ հետ մասնակցել են, գրեթե բոլորը այսօր դեռ ակտիվ մասնակցում են այդ միջոցառումներին, եւ առաջին երթի ժամանակ բնականաբար չկար ակումբ հասկացողություն, չկար ղեկավար, չկար, այսպես ասած, ակումբի անդամ, կարելի ասել բոլորս համահիմնադիրներ էինք այդ առաջին անգամը, բայց երբ հարցազրույց տվեց մեր լուսահոգի ընկերը Վազգեն Հարությունյանը, հարցրեցին ինչի եք եկել այստեղ, արդեն իսկ հեռուստատեսություն կար առաջին երթի ժամանակ, մի պահ իրար շփոթվելով ասեց թող ակումբի ղեկավարն ասի, Արտաշես Ստեփանյանը ինքն է հավաքել ու ոնց որ անկախ ինձանից կնքվեցի արդեն ակումբի նախագահ, այսպես ասած, եւ վերցրեցին վրա այդ պարտավորությունը եւ կազմակերպել ենք մի շարք ավտոմրցարշավեր Հայաստանում, մասնակցել ենք մի շարք ավտոմրցարշավերի Հայաստանում, Վրաստանում, Իրանի Իսլամական Հանրապետությունում, Ռուսաստանի Դաշնությունում, Թուրքիայում եւ այդ միջոցառումների շարքից ծնվեց արդեն երկու առավել հայտնի միջոցառում, որը սկսվեց ավելի մեծ տարածում գտավ, դա Իջևանի ավտոմրցարշավն է, ինչի հասցրեցինք օֆրոուդը, Հայաստան կարողացանք բերենք 2019 թվականին համաշխարհային գավաթի 1 փուլ Հայաստանում անցկացրինք, աշխարհի 10 ամենադժվար ավտոմրցարշավներից մեկի լիցենզիան ստացանք, Rainforest Challenge-ը կոչվում, որը ծնվել է Մալայզիայում, ամբողջ աշխարհում այդ միջոցառումը անցնում է եւ կարողացանք Հայաստան բերել եւ Հայաստանում անցկացնել Rainforest Challenge-ի նախընտրական 1 փուլը անցավ Հայաստանում Global Series, լիցենզիան դեռ ունենք, կշարունակենք հավանաբար, եթե force majeure-ներ չլինի մյուս տարիներին կազմակերպել եւ անցնենք հիմնական Իջևանյան ավտոմրցարշավին, ինչի Իջևանը նման տարածում գտավ։ Իմ կարծիքով ամենաառաջինը դա միջոցառման կազմակերպման որակն էր։ Երկրորդը Իջևանի դիրքը, տեղը, Իջևանը մեր հյուսիսային սահմանից Բագրատաշենչ 80 կիլոմետր հեռավորության վրա է եւ գաղտնիք չէ, որ մեր հիմնական մասնակիցները գալիս են հյուսիսային սահմանով, բացի Իրանի Իսլամական Հանրապետությունից եկող մասնակիցները, բոլորը գալիս են հյուսիսային սահմանով եւ Իջևանի մոտիկ գտնվելը սահմանին բավականին օգնեց, ժամանակին այդտեղ լիճ է եղել, լիճը չորանալուց հետո բավականին հետաքրքիր տենց բարդություններ ա ստեղծվել, նախ առաջին անգամ երևի ստիպեց ընկերությունը մեր, մասնակցել եմ գրեթե բոլոր ավտոմրցարշավերին, որ տարածաշրջանում կազմակերպվել է, դրանից հետո արդար դատավարությունը, մրցավարությունը արդար, որ ամեն տարի Իջևանում հաղթել է հաղթողը եւ Իջևանը ժամանակի ընթացքում վերածվեց ինքնատիպ օֆրոդի սիրահարների հավաքակենտրոն։ Իջևանում են ծանոթացել գրեթե բոլոր ավտոմրցարշավորդները, որոնք այսօր միմյանց ճանաչում են, օտարերկրացի։ Իջևանում են ծանոթացել վրացիները ռուսների հետ, ռուսները բելարուսների հետ, բելարուսները վրացիների հետ, Իրանի մրցարշավորդները Թուրքիայի կամ Վրաստանի մրցարշավորդների հետ։ Իջևանը մագնիսի նման բոլորին միշտ ձգել է, որ նախ ինքը փառատոնի է ավելի շատ նմանվել, մի քանի օր տևողությամբ, որտեղ մարդիկ ոչ միայն մրցարշավին են մասնակցել, հետ գնացել, հավաքվել են, միշտ մենք հյուրերին դիմավորել ենք, հյուրերին հայերին հատուկ, տենց առանձնահատկություններով, սեղանով, աղով, հացով եւ ստեղծվել է այդ ջերմությունը ավելի լավ է ստացվել, քան 2019 թվականին էր, հետևաբար բոլորը սպասում էին Իջևանին, բավականին շատ մասնակիցներ եկան, այս տարի եկան նաև մրցարշավորդներ Իրաքի Իսլամական Հանրապետությունից, մեքենաները չէին կարողացել բերել, բայց նման տեղերում դա նորմալ է, երբ մեկ անգամ գալիս են ղեկավարները ստուգում են ինչպիսի մրցարշավ է, ինչ ֆորմատով է անցնում, որպեսզի հետագայում նաև իրենց սպորտսմեններին բերեն։ Բացի սպորտային ակումբից Հայաստանում ճյուղավորվեցին մի քանի ուղղություններ։ Ստեղծվեց տուրիստական ուղղություն, որը այսօր Հայաստանում բավականին հայտնի օֆրոդ տուրեր մատուցող ընկերություններ կան արդեն, եւ անհատներ եւ ընկերություններ, բավականին մեծ բյուջե ներդրած, օրինակ կարող եմ նշել նույն Limitless ընկերությունը, որը բավականին լուրջ ստեղծված տուրիստական ընկերություն է օֆրոուդ տուրեր մատուցելու համար։ Օֆրոուդ աքսեսուարների վաճառքը Հայաստանում, որը իսպառ բացակայում էր մինչև ակումբի ստեղծվելը, ստեղծվեց մի քանի մասնագիտացված ընկերություններ, սկսեցին վաճառել օֆրոուդ եւ տուրիստական աքսեսուարներ, որը ժամանակին բնականաբար ոչ մի գնորդ չկար, որ ոչ մեկ չէր օգտագործում դա, այսօր
նորից բավականին հայտնի ընկերություններ են շուկայում։ Ստեղծվեցին off-road մեքենաներ կառուցելու տեխսպասարկման կայաններ, որը ուղղակի, այսպես ասած, ընթացագործ չի կամ շարժիչի մասնագետ չի, off-road-ի մեքենաները կառուցվում են, ինչպես տունն են կառուցում, նմանատիպ, ինքը զրոյից ստեղծում են պրոյեկտներ եւ այդ մեքենաները կառուցում են, այսինքն արդեն իսկ 3 ուղղություն ունենք բավականին հայտնի off-road մեքենաներ Հայաստանում ստեղծված, օրինակ կնշեմ Pantera-ն, որ իր ոճի մեջ բավականին լուրջ մեքենա է եւ շատ դժվար է մրցակից գտնել Pantera-ի համար։ Դե ինչ, 4x4 off-road ակումբի նախագահի հանգամանալից խոսքերից հետո մեզ այլ բան չի մնում, քան անցում կատարել մրցության իրադարձություններին։ Բայց մինչ այդ տեղին է նշել Avtodrive հաղորդաշարի գործընկերներին։ Հաղորդման հովանավորներն են Arzni կատընկերություն, Keshua Armenia, Limitless Off-road Tour, Off-road Center Armenia, Avtosan ընկերություն, Torque Off-road թյունինգավորման ընկերություն։ Դե ինչ, շարժվենք առաջ եւ ազդարարենք ADAS-ի մեկնարկը։ A1 վարորդ Կամո Բուլղադարյան, ղեկապետ Սուրեն Հակոբյան, Suzuki Vitara, A2 վարորդ Նարեկ Մանասյան, ղեկապետ Երվանդ Ասատուրյան, Suzuki Jimny, A3 վարորդ Ալիրեզա Նեմաթի, ղեկապետ Մոմենի Մուհամմադ Ռեզա, Nissan Patrol, A4 վարորդ Ռոբերտ Բաղչագուլյան, ղեկապետ Գարիկ Խաչատրյան, ՈՒԱԶ, A5 վարորդ Վոլոդյա Կարապետյան, ղեկապետ Հովանես Պետրոսյան, Jeep Cherokee, A6 վարորդ Վահե Բակունց, ղեկապետ Նարեկ Բաղմանյան, Mitsubishi Pajero EO։ A1 համարով մրցուղի է մտնում Կամո Բուլղադարյան Սուրեն Հակոբյան անձնակազմը։ Սուրենը որոշում է անձամբ ճանապարհ հարթել Կամոյի համար։ Մրցուղու լայնությունը անձնակազմերին լայն հնարավորություններ է տալիս, սակայն կա նաև բնական ծուղակներն ընկնելու վտանգ։ Անձնակազմերն ամենից շատ կուզենային խուսափել հենց ցեխի ճիրաններում հայտնվելուց։ Հաջորդը մրցուղի է դուրս գալիս A2 համարի անձնակազմը Նարեկ Մանասյան եւ Երվանդ Ասադուրյան։ Ալիրեզա Նեմաթի եւ Մոմենի Մուհամմադ Ռեզա, A3։ Ալիրեզան գրեթե բաց չի թողել ոչ մի Jeep Trophy Sprint, որն անցկացվել է Իջևանում։
A4 Ռոբերտ Բաղջագուլյան եւ Գարիկ Խաչատրյան։ Մրցուղի է մտնում Վոլոդյա Կարապետյան, Հովանես Պետրոսյան զույգը, մեկնարկային համարը A5։ A6 Վահե Բակունց, Նարեկ Բաղմանյան։ Ալիրեզան կարողանում է գտնել անցանելի հատված։ Նա առաջ է անցնում բոլոր մրցակիցներից։ بیا پایین عجله نکن اینا رو ولش کن اینا بهشون فشار اومده فهمیدی نه برو اونجا آروم برو نه با دستت نشون نده نشون ندی نزدیک میشی میگه با دستم حرف نزن نه میگم حالا تموم شد جریان میاد Պետք է ամրակապվել ինչպես հարկն է ու շարժվել առաջ։
Ալիրեզան հենց ինքն է փնտրում մրցուղու համեմատաբար անցանելի հատվածը, որը անձնակազմի շտուրմանի գործն է։ Ալիրեզայի համար կարծես չկան խոչընդոտներ։ Նրա տարիների փորձը զգուշության հետ լավ արդյունք է տալիս։ Վոլոդյա Կարապետյանի Չերոկին ցեխից հանելու համար գործի են դրվում մրցության գրեթե բոլոր մասնակիցների ուժերը։ Շտուրմանների համար խարիս գցելը նույնպես բարդ գործ է։ Այսպիսի գրունտի պայմաններում դա գրեթե անիմաստ գործողություն է։ Валют! Ахпет! Валют! Ну, человек, ты что, глухой, что ли? Աստիճանաբար Վոլոդյա Կարապետյանի Չերոկին սկսում է մխալ ծանրաբեռնվածությունից։ Ցեխային ապտակ երբևէ ստացել եք։ Կարծում եմ բավական ցավոտ է։ Հուսանք միայն լվացվելով ամեն ինչ կանցնի։ Մինչ անձնակազմերը չարչարվում են խոչընդոտները հաղթահարելու համար, հարևանությամբ տարածում են խորշոր եղջերավորները։ Նարեկի գործողություններն ի վերջո արդյունք են տալիս։ Պատժերո այոն ազատության մեջ է։ Օֆրոդն այն եզակի մրցաձևերից է, որտեղ մրցակիցները հաճախ դիմում են փոխօգնության։ Սեփական ավտոմեքենան մեռյալ կետից շարժելու համար պետք է ծուղակից դուրս քաշել մրցակցի ամենագնացը։ Կամո Բուլղադարյանը պետք է հաղթահարի հողաթմբեր, որոնք ամենագնացին ստիպում են ցատկոտել։ Տղաները ՈՒԱԶ-ի շարժիչը գործարկելու համար հետաքրքիր մեթոդ են կիրառում։ ՈՒԱԶ-ը գործարկված է։
Նարեկ Բաղմանյանը փորձված շտուրման է։ Նրա գործողությունները օգնում են Վահեին անցում կատարել առանց բաժանարար ժապավենին դիպչելու։ Братец, слыши меня, задний стай, стай и цеплению так сделай. Вот так, давай, ара, цеплению, да, ткав. Սուզուկի ջիմնին արդարացնում է ճկուն ամենագնացի իր համբավը։ Մեկ րոպե, ինչ-որ Նիվա է մտնում մրցուղի։ Ադասի հայտացուցակներում Նիվա ավտոմեքենա չկար գրանցված։ Դրա վրա ոչ մի լոգոտիպ չկա, չլինի թե մոլորվել է։ Հիմա եկել ենք մտել ենք ամենալուրջ մրցուղին, օֆրոդի ու ամենալուրջ տղեկի հետ հենց հիմա քշելու ենք։ Ու հլեթո ասեն Նիվեսի նենց հա։ Բայց կարծես դրա ղեկին Drive News հաղորդաշարի հաղորդավար Հարություն Դադուրյանն է։ Հարություն ջան, ախր օֆրոդը քո ինչ բանն է, որ մեկ էլ Նիվան վերցրել ես ու եկել ես։ Արա դու ամոթարը Նիվա քշելերը գիտես քեզ ինչ կասել, արա։ Սես եթեր չի գնում։ Պարզ է։ Հարությունը որոշել է օգտվել առիթից և Drive News-ի հերթական թողարկումը նկարահանել մի քանի տեսախցիկների ու դրոնի միջոցով։ Դե հիմա ասա, Տոշ ջան, երբևէ կարող էիր քեզ այդպիսի շքեղություն թույլ տալ։ Ախպեր, երևի ստյոպ, զատնի ավելի ես կա։ Limitless Off-Road տուրի Toyota-ներից մեկը այսօր հանդես է գալիս որպես շտաբ տեղօգնություն։ Նա այստեղ է որպեսզի դուրս քաշի մինչև կոկորդը թաղված ամենագնացները։ Limitless Off-Road տուրը այստեղ էլ ցույց է տալիս իր հնարավորությունները, օգնության հասնելով ամենագնացների էվակուացիայի գործում։ Իրանցի երկրպագուները մեծ ուրախությամբ են դիմավորում իրենց անձնակազմին, բայց դեռ պետք է սպասել պաշտոնական ցուցանիշներին։ Այնպես որ առայժմ այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ կրկին ավտոդրայվի եթերում։ Հաղորդման գործընկերներն են Ավտոսան ընկերություն, Limitless Off-Road Tour, Keshua Armenia, Off-Road Center Armenia, Arzni Cat ընկերություն, Torque Off-Road Tuning-ավորման ընկերություն։ Առայժմ Bardal սպորտային մեքենաների, գերհզոր շարժիչների, ծանր տեխնիկայի, պրեմիում դասի 20-նյութերի արտադրության ոլորտում առաջատար Bardal յուղեր, հարցրեք լավագույն ավտոյուղման կետերում։ Պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Ավտոսան ընկերություն։
Limitals Off-Road տուրիստական ընկերությունն առաջարկում է Off-Road արշավներ Հայաստանում, Արցախում և Վրաստանում։ Ընկերությունը տրամադրում է գերհագեցած մասնագիտացված տրանսպորտային միջոցներ, փորձառու վարորդներ, ապահովում է հուսալիություն, հարմարավետություն և անվտանգություն։ Ճանապարհորդները կարող են վարձակալել Off-Road արշավի համար անհրաժեշտ սարքավորումներով հագեցած ավտոմեքենաներ։ Կազմակերպությունն առաջարկում է առանց վարորդի գիշերակացի, պիկնիկի և ձկնորսության համար նախատեսված մեքենաներ։ Եթե ուզում եք վերազինել ձեր ամենագնացը, ապա այցելեք Off-Road Center Armenia։ Մենք հանդիսանում ենք Reef, Runva, Off-Road Rims, Jupol Raptor ֆիրմաների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Մեզ մոտ գործում է պատվերների ընդունման և ապառիկով գնումների ճկուն համակարգ, ինչպես նաև մեզ մոտ կգտնեք ուժային բամպերների լայն տեսականի, որոնց տեղադրումը և թյունինգապատումը կարող եք վստահել Torque ավտոսպասարկման պրոֆեսիոնալ մասնագետներին։ Մի խոսքով, թյունինգային պահեստամասերից մինչև թյունինգապատում, անհաղթահարելի բարձունքները հաղթահարենք միասին։ Ուրախություն բոլոր սպորտի սիրահարներին, Քեշուա Արմենիան ներկայացնում է իր Քեշուա և Սոլոնյակ բրենդային հանդերձանքի նոր տեսականիով։ Հասցե Խորենացի 112։ Սեփական կովիկի անարած կաթից, քաղցր յոգուրտներ արզնի կաթից, թարմ, համեղ, առողջարար, մեծերի և փոքրերի համար, կատնային յոգուրտներ արզնի, քո առողջ ընտրությունը։